Արդարություն կուսակցության նախընտրական հանդիպումը սրկսաշենում էր։ Իշխանության գալու դեպքում քաղաքական ուժը նախ գնահատական կտա նախին կառավարության աշխատանքին, որից հետո կիրագործի երկրի զարգացման սեփական ծրագիրը։ Անվտանգության ամրապնդմանը զուգահեռ ձեռնամուխ կլինեն համայնքների զարգացմանը։ Վստահ են, պետական բյուջեն բավարար է նախընտրական բոլոր ծրագրերը կյանքի կոչելու համար։ Եթե այսօր փաստ արձանագրում ենք 4 անգամ մեր պետական բյուջեն աճել է 30 միլիարդից 120 միլիարդ դարձել, բայց ոչ մի քաղաքացու վրա այդ 4 անգամ բարեկեցիկ կյանքը չի ազդել։ Իհարկե հնարավոր, եթե ճիշտ ծրագրերը իրականացնել նպատակային, այսօրվա մեր հնարավորությունները ներում են, որ բոլոր համայնքներում ունենանք ռազմավարական ծրագիր։ Գյուղատնտեսության զարգացումն այլ ընտրանք չունի, բայց ոչ բիզնես գաղափարով միայն։ Բարենային անվտանգության կողքին Նորայր Մուսայելյանը մատնանշում է մարդկային առողջության հարցը։ Կառավարությունն այս հարցում պետք է հստակ չափորոշիչներ ունենա, որ քաղաքացին մաքուր սնունդ օգտագործի եւ առողջ լինի։ Երկաթի պակասությունից առաջացող հիվանդությունների ցանկը հանրապետությունում, եթե համատենք, որոշակի շոշափելի է։ Այս ուղղությամբ մենք պետք է ապահովենք այնպիսի մշակաբույսերի արտադրություն, որ երկաթի դեֆիցիտը կապահովենք մարդկանց սննդակարգում, որպեսզի հեմոգլոբինի բարձր մակարդակ կարողանան կապահովենք բնակության շրջանում, որից կախված է մի շարք հիվանդություններ։ Արդարություն կուսակցությունում Արցախի գյուղերի զարգացումը չեն պատկերացնում առանց ակտիվ մշակութային կյանքի։ Ընտրություններում հաղթելու դեպքում կվերանային կառավարության քաղաքականությունը, ապահովելով համաչափ մշակութային զարգացում։ Մշակութային կրթությունը ընդհանրապես դա երկրի զարգացման հիմքն է։ Եվ մենք գտնում ենք, որ հնարավորության բոլոր դպրոցներում, բոլոր համայնքներում պետք է ունենանք արվեստի դպրոցներ, երաժշտական դպրոցներ, արհեստագործական խմբեր։ Արդարություն կուսակցությունը երկրում արդարության պակաս է տեսնում, որն էլ համարում է մի շարք հիմնախնդիրների հիմնական պատճառը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։